Հոմենետմենի Նավասարդյան 49-րդ խաղերն ու փառատոնը հերթական անգամ համախմբեցին հայկական համայնքը Միացյալ Նահանգների անկախության օրվա հուլիսի 4-ի տոնական հանգստյան օրերին Վեննայսի Birmingham Community Charter High School-ը վերածելով սպորտի և հայկական մշակույթի իսկական տոնի։ Փառատոնի պաշտոնական բացումը տեղի ունեցավ հինգշաբթի օրը, երբ մարզիկները դուրս եկան խաղահրապարակներ, մարզադաշտեր և մրցավայրեր մեկնարկ տալով մրցաշարի վճռորոշ հանգստյան օրերին։ Մեկնարկեցին բասկետբոլի, ֆուտբոլի, վոլեյբոլի, թենիսի, լողի, ատլետիկայի, սեղանի թենիսի և շախմատի մրցումները, որոնցում շաբաթներ տևած նախնական փուլերից հետո իրենց ուժերը չափեցին հարյուրավոր երիտասարդ մարզիկներ։ Այս տարի նշելով իր 49-րդ տարեդարձը Նավասարդյան խաղերը դարձել են Հայաստանի սահմաններից դուրս անցկացվող հայկական ամենախոշոր մարզական միջոցառումներից մեկը։ 1975 թվականին արևելյան Լոս Անջելեսում սկիզբ առած նախաձեռնությունն այսօր վերածվել է 8 շաբաթյա մարզական ծրագրի, որն ավարտվում է քառօրյա փառատոնով, համախմբելով մարզիկների, սկաուտների, ընտանիքների և Հոմենետմենի Միացյալ Նահանգների արևմտյան շրջանի 18 մասնաճյուղի հազարավոր աջակիցների։ Այս տարի խաղերին մասնակցեց շուրջ 3200 մարզիկ, 375 թիմ, ավելի քան 400 անհատ մասնակից և ավելի քան 1100 սկաուտ, իսկ ամբողջ հանգստյան օրերի ընթացքում փառատոնն ընդունեց ավելի քան 35000 այցելուի։ Բաժարը, որ օգոստոսին հուլիսին գլա, մեր հայկական նավասարդ տոնն է, որ հայության համար ուրախության տոն է և մեր նոր տարին է փաստորեն, և նույն իմաստով Հոմենետմենը նավասարդի տոնը արած է և կգազմագերբե արդեն 49-րդ տարին լալով նավասարդյան մարզախաղերը և փառատոնը, ուր ամբողջ քաղուտը կհավաքվի, երիտասարդները կհավաքվին 4 օրերու վրա, երբեմն տարիներ կա 5 օրերու վրա երկարող հայաշունչ այդ մթնոլորտը կապրին։ Այս տարվան Նավասարդյան խաղերը դարբեր են երկու իմաստով։ Նախ ասեմ, որ անցյալ տարի ունեինք նորություն, առաջին անգամ լալով talent show ունեցանք, դաղանտներու ցուցադրությունը մեր բադանի բարմանուիներուն եւ այնքան մեծ քննադանք ստացավ ժողովրդին կողմէ, որ այս տարի երկրորդ անգամ լալով կգրկնենք եւ մեր երգիչներու ընտրությունը այս տարի շատ ջոխ է, ունենք նոր եւ բավական հանրահայտ երգիչներ, նաեւ շատեր եկած Հայաստանեն, այնպես որ բոլորս խանդավառությամբ եւ մեծ ուրախությամբ այսօրվան կսպասեինք եւ վստահ եմ, որ այս 4 օրերը պիտի վայելենք։ Այս տարվա Նավասարդյան խաղերի և փառատոնի ամենահետաքրքիր նորություններից մեկը Նավասարդյան տաղանդների մրցույթն էր, որն առաջին անգամ անցկացվել էր նախորդ տարի, ստեղծելով նոր հարթակ հայ երիտասարդ կատարողների համար իրենց ունակությունները ներկայացնելու ոչ միայն մարզական, այլև արվեստի ոլորտում։ Մրցույթը բաց էր բոլոր տարիքի և տարբեր փորձառություն ունեցող հայ անհատների ու խմբերի համար, համախմբելով երգիչների, պարողների, երաժիշտների, հումորիստների և այլ տաղանդավոր արվեստագետների, արժևորելով հայկական համայնքի ստեղծագործական ներուժն ու գեղարվեստական ոգին։ Մասնակիցների առջև դրված էր 3 րոպեից ոչ ավելի տևող ելույթով գրավել թե ժյուրիի, թե հանդիսատեսի ուշադրությունը։ Մրցույթի մասնակիցներին գնահատում էր ժյուրին 100 միավորանոց համակարգով հաշվի առնելով տաղանդը, ինքնատիպությունը, բեմական ներկայությունը, հանդիսատեսին ներգրավելու կարողությունը, տեխնիկական վարպետությունը, արտիստիզմը, կատարողական որակը և ընդհանուր տպավորությունը։ Առաջին, երկրորդ և երրորդ մասնակիցների անունները նախատեսված էր հայտարարել փառատոնի փակման հանդիսավոր արարողության ընթացքում, ևս մեկ անգամ ընդգծելով, որ Հոմենետմենի առաքելությունը սահմանափակված չէ միայն մարզական նվաճումների խրախուսմամբ, այլ նաև աջակցում է ստեղծագործական ինքնաարտահայտմանը, հայ երիտասարդ տաղանդներին հնարավորություն տալով փայլելու։ Այս տարվա պատվավոր հյուրերի թվում էր Հայաստանի ազգային հավաքականի և Major Soccer League-ի նախկին աստղ Յուրա Մովսիսյանը, որը ներկայացրեց իր նոր գիրքը և հանդիպեց փառատոնի այցելուների հետ։ Նավասարդյանում ես խաղացել եմ 14 տարեկանում։ Դեռ որ նոր Ամերիկայի եկե, խաղացել եմ, դենվաղ 14 տարեկան, 13 տարեկան դեռ փորձում ես, երազում ես ֆուտբոլիստ դառնաս, իսկ հիմա է գիրքն եմ բերել։ Գիրքը իմ մասին է, ես եմ գրել, իմ Գյումրիում մեծացած ժամանակաշրջանում է եւ սա առաջի գիրքն է, դեռ 3 հատ ունեմ, 4 հատ ունեմ, որ տարբեր էտապներ իմ կյանքի, կարիերայի մասին, բայց ավելի շատ երեխեքի հեշտ կարդալու գիրք է եւ ապագայում այս գրքերը դառնալու են մուլտիկներ։
Նավասարդյան խաղերը նաև աջակցում են մարդասիրական նախաձեռնություններին։ Այդպիսին է Loric Foundation-ը, որի վաճառքի ստացված ամբողջ հասույթն ուղղվում է Արցախից տեղահանված հայրենակիցներին աջակցելուն։ Միակ տարիները, որ մենք չենք եղած, այդ տարիներն են, որ ես ու Մարինեն գաբրեինք Արցախի մեջ, Հայաստան էինք, եւ հիմա այո, թե թշպախտություն է, որ հոն չենք, թե փախտավորություն է, որ այսպիսի առիթ կա, որ մեր համայնքը միացնե եւ մեզի առիթ կուտա, որ Loric հիմնադրամի աշխատանքները ներկայացնենք, թե մեր նվիրատուներուն, թե նոր մարդկանց, որ ծանոթ չեն, եւ ադոր զուգահեռ ամեն մեր ունեցած ապրանքները որ կան վաճառքի, բոլորը Արցախի բռնի տեղահանված աղջիկներու եւ դղոց ցերակորձ աշխատանքներն են։ Այս տարի Նավասարդյան փառատոնը հյուրընկալել էր բազմաթիվ ճանաչված կատարողների, այդ թվում Հայաստանից ժամանած արվեստագետների։ Բացման օրվա գլխավոր հյուրերն էին Թաթա Սիմոնյանը, Սուրոն եւ Արմեն եւ Հակոբ դուետը։ Սիրված երգիչ Սուրոն կիսեց իր ուրախությունը կրկին հայկական համայնքի առջև ելույթ ունենալու հնարավորության համար։ Իմ համար ամեն տարի բազմաթիվ տարիներ արդեն ներկայ եմ գտնվում ու շատ սիրում եմ, որ այսպես միասնական մենք հայերով հավաքվում ենք ու նշում ենք մեր հայությունը, մեր ազգությունը եւ այս ամեն ինչը շատ դրական է, շատ եմ սիրում։ Հայկական էստրադայի սիրված երգիչ Թաթա Սիմոնյանը ներկայացրեց բացման օրվա ամենավառ ելույթներից մեկը իր էներգիայով եւ հանրահայտ երգացանկով գրավելով հազարավոր հանդիսատեսի ուշադրությունը։ Բեմ բարձրանալով փառատոնի առաջին երեկոյին նա իր բնորոշ կատարողականով եւ կենթանի բեմական ներկայացմամբ ստեղծեց հայկական մշակույթն ու համայնքին ոգին տոնող անմոռանալի մթնոլորտ։ Նրա ելույթը դարձավ փառատոնի գլխավոր երաժշտական իրադարձություններից մեկը, ազդարարելով սպորտով, երաժշտությամբ եւ հայկական տոնական շնչով լի հանգստյան օրերի մեկնարկը։ Հուլիսի 2-ին Նավասարդյան խաղերում շարունակվեցին տարբեր մարզաձևերի նախնական եւ փլեյօֆ փուլերի մրցումները։ Միևնույն ժամանակ փառատոնի տարածքը շարունակում էր լի լինել սննդի տաղավարներով, մշակութային ցուցադրություններով, ընտանեկան ժամանցի ծրագրերով եւ կենթանի երաժշտությամբ, պահպանելով միջոցառման վաղեմի ավանդույթը, որը միավորում է սպորտն ու հայկական մշակույթը։ Օրվա ընթացքում թիմերը պայքարում էին հանգստյան օրերի կայանալի գեզրափակիչ փուլերի ուղեգրերի համար, իսկ հազարավոր այցելուները վայելում էին միասնության, տոնական տրամադրության եւ համայնքային համախմբվածության մթնոլորտը։ Մրցումներից բացի փառատոնի տարածքը շուտով լցվեց հայկական երաժշտությունը վայելող ընտանիքներով, մանկական ծրագրերով, համայնքային կազմակերպությունների տաղավարներով եւ միջոցառման ամենասիրված ավանդույթներից մեկով՝ սննդի հրապարակով։ Հոմենետմենի յուրաքանչյուր մասնաճյուղ հպարտությամբ ներկայացնում էր իր սննդի տաղավարը, հյուրերին առաջարկելով հայկական ավանդական ուտեստներ։ Յուրաքանչյուր տաղավարի հետևում կանգնած էին նվիրյալ կամավորներ, որոնք ամբողջ հանգստյան օրերի ընթացքում անհոգնել պատրաստում, եփում եւ մատուցում էին սնունդը։ Ծնողները, շրջանավարտները, սկաուտները եւ մասնաճյուղերի անդամներն աշխատում էին ուսուսի, ապացուցելով, որ Նավասարդյան խաղերի հաջողության հիմքում ոչ միայն մարզական նվաճումներն են, այլև կամավորության եւ համայնքային ծառայության ոգին, որը բնորոշ է Հոմենետմենին արդեն ավելի քան 1 դար։ Փառատոնին մասնակցում էր նաև ավելի քան 50 տեղական ընկերություն եւ կազմակերպություն, ել ավելի ամրապնդելով համայնքային մթնոլորտը։ Home&Men does a great job of doing that. They host sporting events, they have festivals like this where we can come for drinks, food, watching sports. That's exactly how we can come together, keep the diaspora alive. And I love coming here every year. It's like my favorite time of the summer because I get to see everyone, we all get to connect. Նավասարդյան խաղերը միայն մրցակցություն չեն, դրանք հերթական անգամ ընդգծեցին ընտանիքի եւ համայնքի այն ամուր արժեքները, որոնք տարիներ շարունակ եղել են ամենամյա փառատոնի հիմքում։ Ծնողներն ու տատիկ-պապիկներն ամբողջ օրը կանգնած էին խաղահրապարակի եզրերին, հպարտությամբ ոգևորելով երիտասարդ մարզիկներին եւ նշելով ոչ միայն նրանց հաղթանակները, այլև յուրաքանչյուր մրցման ընթացքում ցուցաբերած նվիրումը, թիմային ոգին եւ հաստատակամությունը։ Շատ ընտանիքների համար իրենց երեխաներին եւ թոռներին Հոմենետմենի մասնաճյուղերը ներկայացնելը դարձել է կարևոր ավանդույթ, որն ավելի է ամրապնդում նրանց կապը հայկական համայնքի եւ նրա արժեքների հետ։ Շատ այցելուներ իրենց շնորհակալությունն են հայտնում Հոմենետմենին հազարավոր հայերի համախմբող այս միջոցառումը կազմակերպելու համար, որը երիտասարդներին հնարավորություն է տալիս ստեղծել ամուր ընկերություններ, զարգացնել առաջնորդական հմտություններ եւ պահպանել իրենց ազգային ինքնությունը սպորտի, կամավորության եւ համայնքային ծառայության միջոցով։ Հիացած եմ եւ երիտասարդության համար, եւ մեծահասակների եւ բոլորի համար։ Իսկ կարեւորը այսօր ես շատ հպարտ եմ, որ իմ թոռներս 4-ը ունեմ 5 տղա թոռ, 5-ն էլ ապարում են, այսօր ուղղակի մի փոքրիկը չպիտի ապարի։ 4 թոռներս հիմա շուտով բեմ կբարձրանան իրենց խմբի հետ Հայաստան դանս
խմբի հետ միասին իրենց ցածրեն իրենց գիտելիքները, սերը, որտեղ ինչքան հեռու ես երկրից, այնքան ավելի կարոտ է քո երաժշտությանը, քո ամեն ինչին ձգտում, այնց որ ես այս միջոցառման համար ուղղակի երկու ձեռքով հրաշալի եմ։ Մենք մեր երիտասարդներին կրթում ենք լինեն բարի, արժանապատիվ հայ, սոկարծեմ ամենամեծ բանը նա որ պիտի մեր հայ ազգը շատանա, ուժեղանա եւ մնանք միշտ հայ ու ուժեղ լինենք մեր Հայաստանի համար։ Նավասարդյան խաղերը նաև հիշեցնում են Սփյուռքի անփոխարինելի դերի մասին հայկական ինքնության պահպանման եւ Հայաստանի հետ կապերի ամրապնդման գործում։ Հոմենետմենի նման կազմակերպությունների շնորհիվ արտերկրում ծնված եւ մեծացած հայերի բազմաթիվ սերունդներ շարունակում են կապված մնալ իրենց ազգային արմատներին, մասնակցելով կրթական, մարզական եւ մշակութային ծրագրերի։ Այդ կապերն ամրապնդում են համաշխարհային հայկական համայնքը, որը Հայաստանի կողքին է կանգնում բարեգործության, մասնագիտական գիտելիքի, մշակութային համագործակցության, միջազգային ներկայացվածության եւ մարդասիրական նախաձեռնությունների միջոցով, միաժամանակ խրախուսելով երիտասարդներին ձևավորել ամուր եւ շարունակական կապ իրենց պատմական հայրենիքի հետ։ Նավասարդյան խաղերի նման միջոցառումները վկայում են, որ կենսունակ Սփյուռքը կարող է պահպանել հայկական ինքնությունը սերնդեսերունդ, միաժամանակ ամրապնդելով Հայաստանի եւ աշխարհասփյուռ հայության ընդհանուր ապագայի տեսլականը։ Հոմետմենը Սփյուռքի մեջ ամենազորավոր խումբերը բանը մեկն է, հավաքածոն է։ Եթե մենակ Los Angeles չէ, ամեն աշխարհը հոմետմեն ունի եւ ամեն աշխարհով կբարձրանանք մեր հոմետմենով։ Քաղաքը բզդիգ է, մեծը կարևոր չէ, մենք հոմետմեն ունենք, մեր խաղը ֆուտբոլի խումբ ունենք, ամեն տեսակ մարդ ունենք։ So հոմետմենը որչափ զորանա, անչափ հայացքը ավելի ուրախ կդառնա։ Մայրամուտից հետո հազարավոր մարդիկ կրկին հավաքվեցին գլխավոր բեմի մոտ վայելելու երաժշտությամբ, տոնական տրամադրությամբ եւ փառատոնի ամենասպասված ավանդույթներից մեկով հրավառությամբ լի երեկոն։ Ուրբաթ երեկոյի գլխավոր կատարողներն են Հայաստանի ժամանած սիրված երգչուհի Սոֆի Մխեյանը եւ երգիչ Անդրեն, որոնց ելույթները մեծ ոգևորությամբ ընդունվեցին հանդիսատեսի կողմից։ Սոֆին հատուկ փառատոնին մասնակցելու համար Հայաստանի ժամանել էր ընդամենը մի քանի օրով։ Անչափ ուրախանում եմ, որովհետև տեսնում եմ ինչպես են երիտասարդները ոգևորված պարում հայկական երաժշտության ներքո, սովորում հայկական պարերը, այդ մշակույթը ֆանտաստիկ է ու եւս մեկ անգամ շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր նման միջոցառումները, ես գիտեմ, որ շատ դժվար է, ժամանակները փոխվում են, բայց ամեն տարի ամեն բան անում են, այս պարագայում խոսում ենք Հոմենտմենի բոլոր անդամներին եմ ուզում ասել շնորհակալություն, որովհետև իրենք իսկապես 49 տարի աշխատում են, որ ամեն տարի կայանա այս գեղեցիկ միջոցառումը, այս մի քանի օրը ու լիցքավորվում ենք հայությամբ, լիցքավորվում ենք մշակույթով ու շարունակում ենք ապրել մինչև հաջորդ տարի։ Իր հերթին երգիչ Անդրեն Նավասարդյան խաղերն ու փառատոնը համեմատեց հանրահայտ Կոաչելլա փառատոնի հետ, այն անվանելով հայկական Կոաչելլա եւ հույս հայտնելով, որ նման միջոցառումների շնորհիվ կձևավորվեն նոր հայկական ընտանիքներ։ Նավասարդյան խաղերի եւ փառատոնի 49-րդ տարելիցն է այսօր։ Ես արդեն կարծեմ մի 4-5 անգամ մասնակցել եմ, բայց միշտ սիրով ընդունում եմ այս հրավերքը, որովհետև, չգիտեմ, ես միշտ ասում եմ հայկական Կոչելլան դա Նավասարդյանն է, հայկական սպորտային այդ խաղերի հետ միասին մշակութային մրցույթներ, փառատոններ, չգիտեմ, առիթ է որպեսզի մեր այս համայնքը, այստեղ երիտասարդները հավաքվեն մեկ գաղափարի շուրջ, սպորտի եւ մշակույթի, ծանոթանան իրար հետ, ինչու ոչ ընտանիքներ ստեղծեն, որովհետև նման գաղափարներ առհասարակ միշտ ավելի էֆեկտիվ է լինում։ Երգչուհի Եվա Կանսը իր խոսքում ընդգծեց հայկական ընտանիքում հայոց լեզվի, ավանդույթների եւ ազգային արժեքների պահպանման կարեւորությունը։ Ամեն ինչը պետք է սկսվի ընտանիքից, ընտանիքներից։ Եթե ծնողները, օրինակ շատ եմ նկատում, որ տանը խոսում են անգլերեն։ Ես ընկերներն եմ ասում եմ, երեխեք գոնե տանը հայերեն խոսեք, որովհետև այդ հիմքն է, հենց այդ ծիլն է, որ տանից է ամեն ինչ սկսվում։ Դուրսը միևնույն է, դուրս ես գալու եւ խոսես անգլերեն, որովհետև սա ամերիկան է։ Այդ դա կպահպանի ավելի շատ մշակութային հայերեն մշակութային ծրագրերին մասնակցեն, համերգներին, այսպիսի մշակութային միջոցառումներին եւ կարծում եմ
Իդեպ ասեմ նաև սրան զուգահեռ, որ Ամերիկա հայերը շատ ավելի պահպանող են հայկական մշակույթը, քան ուրիշ երկրները։ Այնպես որ կարծում եմ ամեն ինչ դեռ լավ է, փառք Տիրոջը։ Շաբաթ օրը հուլիսի 4-ը դարձավ փառատոնի ամենածանրաբեռնված օրերից մեկը, երբ բազմաթիվ մարզաձևերում շարունակվեցին առաջնության վճռական մրցումները։ Օրվա ամենահիշարժան պահերից մեկը գրանցվեց տղամարդկանց բասկետբոլի կիսաեզրափակիչում, որտեղ Մասիսը տպավորիչ քամբեք կատարեց, հաղթահարելով երկնիշ միավորների տարբերությունը, հանդիպումը տեղափոխվելով լրացուցիչ ժամանակ եւ դրամատիկ հաղթանակ տարավ, դուրս գալով Նավասարդյան 49-րդ խաղերի եզրափակիչ։ Այս կարևոր հաղթանակը Մասիսին բերեց եզրափակիչում Արարատ 1 թիմի դեմ հանդիպելու հնարավորություն, հիմք ստեղծելով փառատոնի ամենասպասված եզրափակիչ մրցումներից մեկի համար։ It's wild, so many sports coming together. There's a lot of great food, amazing acts on stage. It's just a great time. Փառատոնի բացման օրվանից մեկնարկած Նավասարդյան տաղանդների մրցույթը շաբաթ օրը հասավ իր եզրափակիչ փուլին, երբ հայկական համայնքի տաղանդավոր երիտասարդները ներկայացրեցին իրենց կարողությունները երաժշտության, պարի եւ կատարողական արվեստի ոլորտներում։ Մի քանի օր տևած ոգեշնչող ելույթներից հետո երգչուհի Էմմա Ազիզյանը զբաղեցրեց 3-րդ տեղը, ստանալով մրցանակ եւ $1000 պարգև։ Երգիչներ Դավիթ եւ Հայկ Վակամյանները իրենց վոկալ կատարումով արժանացան 2-րդ տեղին, ստանալով մրցանակ եւ $1500 պարգև։ Առաջին տեղի հաղթող ճանաչվեց երիտասարդ պարուհի Լորի Բահեսնիլյանը, որի փայլուն ելույթը նրան բերեց գլխավոր մրցանակը եւ $2000 պարգևը։ Բազմօրյա այս մրցույթը եւս մեկ անգամ ընդգծեց հայ երիտասարդ արվեստագետների ստեղծագործական ներուժն ու նվիրվածությունը Նավասարդյան խաղերին եւ փառատոնին հաղորդելով մշակութային եւս մեկ կարևոր շերտ։ Փառատոնի հարուստ ժամանցային ծրագրին միացավ նաև 22-ամյա հայ-իտալացի ամերիկացի երգիչ Թոնի Մարինոն, որի ելույթը մեծ ոգևորությամբ ընդունվեց բոլոր տարիքի այցելուների, հատկապես հայ երիտասարդության կողմից։ Մարինոն հայկական համայնքում ճանաչում ձեռք բերեց այն բանից հետո, երբ նրա Հայաստան երգը լայն տարածում գտավ, կապ հաստատելով հանդիսատեսի հետ հայկական հպարտությունն ու ինքնությունը արտահայտող իր ուղերձով։ Իր ելույթի ընթացքում նա անդրադարձավ նաև քրիստոնեական հավատքին հավատարիմ մնալու կարևորությունը։ It was amazing. I just getting off the stage, the energy was incredible. The crowd, like the number of people, of course, is incredible, and just the vibe. You just feel like very heightened. I said, really, like it's amazing to be here, and it was a pleasure. And I hopefully look forward to coming back. I think it's important, no matter where you live in the world, you stay connected with the community. Like over in the East Coast in New York, we have a church community that even if it's not church, like all the guys that are there, they spend time with each other. We speak Armenian to each other. We hang out with each other. We embrace the culture. We dance. We keep the culture alive within our group. And I feel like that's how you pass it on to the next generations. Because if you move to wherever in the world, if you move from Armenia to wherever, if you don't keep that culture alive within you and instill it in your kids, generation by generation, it's gonna fizzle out. Փառատոնը հյուրընկալեց նաև հայտնի հայրենասիրական երգիչ Կարնիկ Սարգսյանին, որի հզոր ելույթը ամբողջ երեկոյի ընթացքում մարձագան գտավ հանդիսատեսի շրջանում։ Հայկական սփյուռքի հայրենասիրական եւ ազգային երգարվեստի ամենաճանաչված կատարողներից մեկը համարվող Սարգսյանը իր երգացանկով հանդիսատեսին փոխանցեց Հայաստանի պատմության, դիմադրողականության եւ ազգային ինքնության մասին ուղերձներ։ Նա նաև խոսեց հայ ժողովրդի հանդեպ իր ունեցած պարտավորության մասին։ Գիտեք, յանքի մեջ ամեն մարդ, ես այդպես կհավատամ, որ ամեն մարդ բարդականության համար ծնված է։ Ես մոտավորապես 50 տարի եւ ավել ազգային հեղափոխական երգեր երգած եմ, այս ցերսած խաղապարի համար։ Այսինքն երգի միջոցով սորվեցնել երդասարտին իր ազգի բամությունը, իր այն հերոսները, որոնք զոհված են իրեն պես երդասարտները առողջ եւ ողջ մնան ասելով, որ ինքը օրը հբարդորեն ասել, որ ես հայ եմ, իմ ծնողքս կամ դեդես հայ եղած է։ Երեկոյի գլխավոր իրադարձությունը սիրված հայ երգիչ Հարութ Փամբուկչյանի երկար սպասված ելույթն էր, որը հազարավոր երկրպագուների հավաքեց գլխավոր բեմի շուրջ։ Կատարելով այն բազմաթիվ անմոռանալի երգերը, որոնք նրան դարձրել են հայկական երաժշտության ամենասիրված ձայներից մեկը, Փամբուկչյանը ամբողջ ընթացքում երգեցրեց հանդիսատեսին, ստեղծելով ուրախության եւ կարոտի յուրահատուկ մթնոլորտ։ Նրա ելույթը միավորեց տարբեր սերունդների հայերին, երաժշտության եւ ազգային ժառանգության ընդհանուր տոնակատարության մեջ, դառնալով Նավասարդյան խաղերի եւ փառատոնի եւս մեկ հիշված օրվա հիշարժան եզրափակիչ։ Ժողովրդի եթե ճիշտ երաժշտություն է մոտեցում, իրենց սրտից խոսում քո երգը, ուրեմն միշտ ժողովուրդը կսիրի։ Էդի ժողովրդից կախված եւ ասեմ մի գիշերվա մեջ
եղած բան չեսի տարիների աշխատանքը, տարիների սերնա եւ այս ժողովուրդը, որ տարիներ հավատացել է իմ արած գործին, այս ընդունելությունը որ տեսնում եմ, կարծում եմ տարիների արած իմ գործը իզուր չի անցել եւ ապարտեմ որ արդեն 50 տարի է բնակվում եմ Միացյալ Նահանգներում, նույն բանըմտը, նույն ժողովուրդը, որ միշտ իմ կողքին են, միշտ սիրով ու հարգանքով ես էլ նույն ձեւի փոխհատուցում եմ իրենց։ Քառօրյա տոնակատարությունը հուլիսի 5-ին Կիրակի օրը եզրափակվեց առաջնության վերջին խաղերով, մրցանակաբաշխությամբ եւ ավանդական փակման արարողություններով։ Մարզիկները, սկաուտները, կամավորները եւ ընտանիքները եւս մեկ անգամ համախմբվեցին նշելու մրցակցությամբ, նվաճումներով եւ համայնքային ոգով լի եւս մեկ հաջողված տարի։ Եվ կրկին ընդգծվեց Հոմենետմենի կարևոր դերը հենց այն մարդկանց կողմից, որոնց համար ստեղծված է կազմակերպության առաքելությունը, մեր ապագայի երիտասարդության համար։ Homenetmen movement, like it definitely gets you connected to more Armenians or like the ones from those around you. I wasn't in a lot of Armenian circles before joining Scouts, and now my entire friend group and everyone around me is Armenian in some way. And like Homenetmen really brings a lot of people together. It really brings like sportsmanship and like a lot of teamwork. You see a lot of the teams like interacting with each other, especially during all their games. And then win or lose, like we're all still like the same essentially. We're all still part of the same organization. So it's always just like friendly. There's never like rivalries or anything. It's always like a friendly match. It's really fun to see. Նավասարդյան խաղերը շատ ավելին են, քան պարզապես մարզական միջոցառում։ Դրանք շարունակում են իրականացնել Հոմենետմենի առաքելությունը, երիտասարդների զարգացումը մարզական, սկաուտային, առաջնորդական եւ ծառայության ծրագրերի միջոցով, միաժամանակ ամրապնդելով հայկական ինքնությունը եւ մեկ գաղափարի շուրջ համախմբելով համայնքի տարբեր սերունդներին։ Այս ամենը մարմնավորում է կազմակերպության մշտական կարգախոսը՝ բարձրացրու քեզ եւ քեզ էլ ուրիշներին։ Ես շատ ուրախ եմ, որ ես նավասարդյան կմասնակցեմ։